Շնորհակալ եմ։ Հարգելի գործընկերներ, ժողովուրդ, լսեք։ Պարոն Կոստյան, ներողություն եմ խնդրում։ Հարգելի բարեկամներ, լսենք պարոն Կոստանյանին։ Պատիվ ունեմ ներկայացնելու Էմիլ Մարտիկի Բաբայանի ֆորմալ մասը ներկայացնեմ, հետո ոչ ֆորմալ ավելի համառոտ կներկայացնեմ։ Էմիլ Բաբայանը ծնվել է 77 թվականին հոկտեմբերի 2-ին Երևանում։ Ամուսնացած է, ունի դուստր եւ որդի։ 1994 թվականից 98 թվականը սովորել է Երևանի Վարդանանց համալսարան բակալավր իրավագիտություն մասնագիտությամբ։ 2000-ից 2001 թվականին սովորել եւ ավարտել է Հայաստանի Ամերիկյան համալսարանը, ստացել է մագիստրոսի կոչում համեմատական սահմանադրական եւ միջազգային գործարար իրավունք մասնագիտացմամբ։ 2002-ից 3 թվականները սովորել եւ ավարտել է Լեյդենի համալսարանը Հոլանդիայում, ստացել է մագիստրոսի կոչում միջազգային իրավունք, միջազգային քրեական իրավունք։ 98 թվականից 2000 թվականներին աշխատել է հայ-չինական համատեղ ձեռնարկություն Պեկին ՍՊ որպես իրավախորհրդատու։ 2004-ից 6-ը ֆորում իրավունքի կենտրոնում որպես ծրագրի ղեկավար։ 2008 թվականին Հայաստանի Հանրապետության դատական դպրոցում դասախոսել է մարդու իրավունքներ եւ մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիա առարկան։ 2003 թվականից մինչ այժմ դասավանդում է Հայաստանի Ամերիկյան համալսարանում իրավագիտության ֆակուլտետում, դասավանդում է Ղարաբաղյան հակամարտություն, ցեղասպանություն հասկացությունը միջազգային իրավունքում եւ մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիա այդ 3 առարկաները։ 2006-ից 2008 թվականը աշխատել է արդարադատության նախարարությունում որպես նախարարի տեղակալի օգնական, մարդու իրավունքների եվրոպական դատարանում կառավարության լիազոր ներկայացուցիչ տեղակալ։ 2008-ից 12-ը պաշտոնավարել է որպես արդարադատության նախարարի տեղակալ։ 2012-ից 13-ը բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովի նախագահի պաշտոնն է զբաղեցրել։ 2013-ից 16-ը Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի տեղակալ։ Իսկ 2017-ից մինչ այժմ Արցախի Հանրապետության նախագահի խորհրդականն է։ Հարգելի գործընկերներ, ես պատահական չի, որ Էմիլ Բաբայանի տեկնացությունը ներկայացնում եմ հենց ես, ինչու, որովհետև այ պարոն Բաբայանի կենսագրությունը ես ներկայացրեցի, ձեզ մոտ վստահ եմ, բոլորիդ մոտ այն տպավորությունը ստեղծվեց եւ այն փաստը արձանագրվեց, որ Էմիլ Բաբայանի հետ իմ աշխատանքային գործունեությունը սկսել է 2006 թվականից եւ սկսել է այդ գործունեությունը հենց եվրոպական դատարանում կառավարության ներկայացուցիչ, այսինքն կառավարությունը ներկայացնելու գործառույթը իրականացնելու տեսակետից։ Ավելի մանրամասն, հարգելի գործընկերներ, 2006 թվականից սկսած Էմիլ Բաբայանի հետ ուղղակի ներգրավված ենք եղել Հայաստանի Հանրապետության շահերը մարդու իրավունքների եվրոպական դատարանում ներկայացնելիս։ Ավելին, այդ ամբողջ ժամանակահատվածում Էմիլ Բաբայանը ներգրավված է եղել հենց Ադրբեջանի կողմից ներկայացված հայցերը ընդդեմ Հայաստանի Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտի ներառմամբ հարցերի քննարկման մեջ։ Հենց դրանով է նաև պայմանավորված այն հանգամանքը, որ ինչպես տեսակ Էմիլ Բաբայանը Ամերիկյան համալսարանում դասավանդել է Ղարաբաղյան կոնֆլիկտ։ Այսինքն Ղարաբաղյան կոնֆլիկտը նա ուսումնասիրել է գիտական մակարդակի վրա, ոչ միայն փաստագրական եւ զուտ իրավական տեսակետից։ Երկրորդ ամենակարևորը, նկատի ունենալով, որ դուք ինքներդ լավ գիտեք, նույն եվրոպական դատանում անընդհատ քննարկման առարկային հանդիսանում, այդ թվում Պերինչեկի հայտի գործը ընդդեմ Շվեյցարիայի, այդ թվում հայոց ցեղասպանության հետ կապված հարցերը, իսկ Էմիլ Բաբայանը Ամերիկյան համալսարանում 2003 թվականից դասավանդում է ցեղասպանություն հայոց առարկան։ Այսինքն տեսեք, Ղարաբաղյան կոնֆլիկտ, հայոց ցեղասպանություն եւ մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիա։ Սա ես կարծում եմ ինքնին արդեն բնութագրական է Էմիլ Բաբայանին որպես պրոֆեսիոնալ, բացարձակ պրոֆեսիոնալ հատկանիշներ ունեցող անձի։ Եվ ամենակարևորը, ուզում եմ մեր գործընկերների համար նաև ֆիքսեմ, երբևէ կուսակցական չի եղել, երբևէ չի հարել
որևէ քաղաքական ուժի, այսինքն բացարձակ ապակաղաքականացված սուբյեկտ է Էմիլ Բաբայանը։ Իսկ ամենակարևորը իմ խորը համոզմամբ հետևյալն է եղել, նաև ձեզ ներկայացնեմ ոչ ֆորմալ մասը։ Որպես Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի խորհրդական, Էմիլ Բաբայանը ներկայացրել է դեֆակտո Լեռնային Ղարաբաղը եվրոպական դատարանի հետ աշխատանքներում, իսկ ամենակարևորը, սա արդեն որպես փաստ ուզում եմ դուք արձանագրեք, հարգելի գործընկերներ, 2015 թվականին Էմիլ Բաբայանը Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեի պաշտոնական նիստին ներկայացրեց Լեռնային Ղարաբաղի դիրքորոշումը որպես Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի խորհրդական։ Սա աննախադեպ էր եւ Էմիլ Բաբայանը կարողացավ պատվով դա իրականացնել։ Եվ այս ամբողջ ընթացքում հենց ինքը ներգրավված էր Լեռնային Ղարաբաղը տարբեր միջազգային ակցիաներում, այդ թվում եւ հատկապես Եվրոպայի խորհրդի եվրոպական դատանում եւ Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեում Ղարաբաղի շահերը ինքնուրույն ներկայացնելու բոլոր հարցերը։ Հետևաբար, հարգելի գործընկերներ, ես հասկանում եմ այս վերջի ներքաղաքական, քաղաքական եւ կուսակցական իրադարձությունները, մոտեցումները, բայց ես ձեզ վստահեցնում եմ, որ այստեղ ես իրոք խոսում եմ բացարձակապես պրոֆեսիոնալիզմի մասին եւ մի անձի մասին, որը ես համոզմունք ունեմ, որ մեր երկրին նախ շատ օգուտներ տվել է եւ դեռևս տալու է, հատկապես սահմանադրական դատարանի անդամի պաշտոնում, որովհետեւ մենք բոլորս եկել ենք այն եզրահանգման, որ սահմանադրական դատարանը մեզ համար չափազանց կարևոր օղակ է եւ ինստիտուտ հենց իրավական զարգացման հարցերի, մարդու իրավունքների պաշտպանության հարցերի հետ կապված։ Եվ դրա համար բացարձակ պատահական չի, որ Հանրապետության նախագահան հենց Էմիլ Բաբայանի թեկնածությունն է առաջադրել այս պաշտոնին։ Ես բոլորիդ կոչ եմ անում, հարգելի գործընկերներ, որ անկախ կուսակցական եւ քաղաքական դիրքորոշումներից, անկախ հակասություններից եւ տարբերություններից քաղաքական եւ կուսակցական բնույթի, հարգեք Էմիլ Բաբայանի թեկնածությունը, դա բոլորիս է օգուտ, դա բոլորիս է պետք։ Եվ ամենակարևորը նա է, որ առնվազն փաստ է այն հանգամանքը, որ անկախ կուսակցական շահերից Ղարաբաղյան հարցը միշտ մնում է բոլորիս ամենակարևոր օրակարգային հարց, անկախ մեր կուսակցական պատկանելությունից։ Հետևաբար, ես բոլորիդ կոչ եմ անում եւ մեր ընդդիմադիր գործընկերներին եւ բնականաբար մեր խմբակցության գործընկերներին, որ Էմիլ Բաբայանի թեկնածությունը հավանակություն տակ առանց որևէ կաշկանդվածություն ունենալու, որովհետև մենք դրանով խթանելու ենք իրավունքի զարգացումը մեր երկրում, մենք դրանով խթանելու ենք Ղարաբաղյան կոնֆլիկտի, Ղարաբաղյան հարցի միջազգային ճանաչման գործընթացի ավելի բուրըն ընթացք, մենք դրանով խթանելու ենք ցեղասպանության, հայոց ցեղասպանության ճանաչման եւ դրա իրավական ձևակերպումների լուծումներին մեր երկրում։ Կարծում եմ այսքանը, հարգելի գործընկերներ, հա, ամենակարևորը ես բոլորիս, որը հետաքրքրում է, Էմիլ Բաբայանը 95-ից 97 թվականների ծառայել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերում, դա ի գիտություն բոլորին, ունի արդարադատության առաջի դասի խորհրդականի դասային կոչում, բացարձակ տիրապետում է, բացարձակ անգլերեն եւ ռուսերեն լեզուներին, այսինքն բացարձակ, հիմա ավելի որ տպավորիչ լինի, հայերենից լավ է խոսում անգլերեն եւ ռուսերեն լեզուներով։ Ինչևէ, հարգելի գործընկերներ, շնորհակալ եմ այսքանը, հիմա